Jesus, du fährst in der Lütschka. Anzeig. Anzeig alles. Anzeig. Anzeig zählt die Anking mal. Anzeig. Ah, voilà. Natalunastu, Kokistaja Rastu. Eram spați, avut în chis, stil de spați, ce am în chis. Ati meri mezeri, aot knevi. Meri spanul ner, vaștaranul ner, voilà. Pace. Amen mi-a avut că eu tancam pe de cărgâneș. Atent să vorele mie siranițe, doamne, nici. Mănați ați vechi, ca hanai ce am să o rămâne. Ca hanai ce am să o rămâne. Ca hanai septembrie, nu știu de unde. Vale, vale, chic. Vale, vale. Ce la unde încă? Alexandru. Adu? Edic. Edic. E câte gheareți? Super tuțun, iegror, Ierusalim.
Չարչարացյա քեստի բլուսով եկ ժամու խավարելով, պայցարացյա միներով տինի տիպ լրման մահուստվերի, ճանուսով մեծա պայցարով ապնեցեր սոգի դարայ, ռայվ կծով քեսի հենդիս ասնես ուրյահով ոգոյի։ Այս իներով ժամի ժամանությունը այն ժամանակ է խորտանշում, երբ Տեր Իսուսի միջեցն է խաչից պաստարակալում է և դնում է գերեզմանի մեջ, դա է խորտանշում։ Եվ այստեղ նկարագրված երևույթները նկարագրում են այդ օրվա պահերը։ Տեսեք, ասում են. Սանդարամետեք սարսեցին, սկապյալ հոգիսն արձակեցին, դեմքիվի մեր պատարեցան, իտապանած մեր ալքարյա, տարեր երկրի տատանեին և աշխարհի սյունք դողայի, ռամյալ սարքես պահատես ծուկ, զինդար տասը դասես ծուկ, ծուցեր այն ժամը սկանքերիս և այժմ մեզ ողոր մեզ ցիս, գյության բնությունս քեր ողջացավ, շնորյա և մեզ լինել անցավ, փոխան մահուկ ու կենարար կեցոզ մեզ տեր բարերար, քեզ պաղատին կստավազակի, իշե ազմեզ օրնակի, ամենայն ժամրու աղաճանքի մայս է, ի մեղած իմ ոտ սուր պարազիստեր, և ոտարեն պայաս ծառայս քո մարդասերտեր, և երս խաղաղության ստեր աղաճես ծուկը կարկեցո և ողորմյա, օրնություն և պարք, հոր և որդվո և հոգույսը քո, այժմ և միշտ և հավիտյան սարկենից, ամեն։ Տեր մի մատներս մեզ իսպար վասնանվանդ կում սրբով մի ծրել զուղտս քո, և մի բացի արմեր զողորմությունս քոյի մեջ, վասն Աբրահամ ու սիրել ոգքո Իսահակա ծառայի քո, և Իսրայելի սրբով քո, Տեր մի մատներս մեզ իսպար վասնանվանդ կում սրբով մի ծրել զուղտս քո, և մի բացի արմեր զողորմությունս քոյի մեջ, նա պետին Աբրահամ այդ մեր Քրիստոս, որ կամավոր խաչեպության բնդյուրով զարարածս պրկյած, երբ էր ման պարյան դյուրոս թողություն շնորյած ուսացելոց յուրոց, ամենակալ տեր աստված մեր կեցո և ողորմյա, կեցո տեր և ողորմյա, անկյալ առաջիքո բարերար և բազում ողորմ աստված, աղաչենք ամենայն սրտյուկ մերոք և կտրեմս կտությունիք է, որպես հոստացար ծառայից կոց և ասացել, զամենայն զորիչ կտրիցեք հավատող հանում որդվոյի որ է ենտացեց ես, շնորյա և այժմ հավատացելով զիքես և կատարյայի բարի կտրված ուսներ, զիքես է կապագինյա, և կո առատ խողորդությանվը մխիտարյած մեզիկյան սայսոսի, և առաշնորդյան հասու համճար և մից արկայությունը, իմ պարավանություն և իմ պատիվ ամենասրուրկ երորդության, այժմ և միշտ և ամենության սաղտերից ամեն։ Իշյատերս պաշտուրի այս գոս ծնոսումներս վարդապետս եմ պարզը կեզ, ասկերագրից ուղտավորս ես ճանապարորդս ես ամդցիչս ես պաստակավորս, աս ոստովանորս ապաշկարորս ես գերիս, աս իվանդս ես նելյալս զիշկանս ես չարարարս, աս բարերարս ես տշնամից ատելիս, և որ պատվիրեցին մեզ հաղատով, իշյատեր և ողորդյա, բարելար և բազումնողոր մաստված, կարտորած գիտությանպը դելան բան մարդասիրությանպը, իշյազ ամենայն ամոտացյալը սիկես և ողորդյա ամենեցում, ոգնյա և պետկյա յուրականչուր վտանգից էլի փորձության, Սիրեցիս իրեմիցես դերս ծայն ավոտիցի մոծի խորմարեցուրծում կյուրարիս, եթե սավուրս են կարտացի արնա, շրջեցան զիներ երկունըք մահու և հիտը կրժոխոց կտիսիս, ըզներություն և զանություն կտի և
Ոտեր պրջյա զասնի բողր մացասպած մեր բողրմ և պայս տղայս տեր, ես խոնար եղ է տեր և տեր կեցում ծիս, դարձանցնի մի անգիս կոզի տերողնյացի կեզ, պրջյա զասնի մահվան է զաջսի մարդասված, և զոտսի մի գայտակրպտեն է, աջո եղեց առաջի տյարն է պիկ է տանյած, հավատացի զորի խոսեցա և ես խոնար եղ է հուշ, ես ասացի զարմանալի ութի ամենայն մարդ սուտ է, զինչ տաստրիտուր դյարն, ընդամենայն զոր եղյետինց, զբաժակ կրկության ընկալայց է, զանու դյարը կարտացից, զավոտսի դյարնաց առաջի, ամենայն ժողոր դյարնորալ, պատվական է առաջի դյարն ասար բոցի գոծոտ է, ես ծարակ Ես զանդյարը կարտացից, զավոտս իմ դյարը տաց առաջի ամենայն ժողոր դյարդորա, ի գավիտս տանդյարն եմ իմ մեջ կո Երուսաղե, որ մեծեք աստեր ամենայն ազին, կո մեծեք աստ ամենայն ժողոր, զորասի ողորմություն նորայի վերամեր, իմ Օժամ հարկանի փոփ գալսյան կոտ է, այն ժազարդության արույան զովան առածքի աեկում է, ավաչեն կսկեց պրգիր, անգոյ է բնն ջեցյալ ծուպս կով, որ միայ տես պասում մողոր, ահաբեք ուսվծակ ման կոտ է, ծրծան դասկարակի միացն ի վերան ու սեղեն ամպույ, Աղաչեն կսկեզ պրգի չանքով, եվ ես մտնջեցյար ծուպ պսքով, որ մի այն տերս պացմագով, հարգո եվ որդո եվ որդի սրպո, այդ մերիշտ եվ հավինթյան սաբիկ տենից ամեր, ավնող հակալ պացմագով, ողոր մաստ է, մի անտես արներս մեղության կսահակին ավուր, Որի չերի հետքից և բարնացարի սուրկուս է, անճարը լիքոյից ընդյամբը, և զիս մի անտես արներ, այր պահյա պատվական և սուրկաչի քով։ Ոգոս նանգուցերոս Քրիստոս աստվածար հանգիստ և ողորմություն, և մեզ նեղավորանցը շնորի աստվողություն Վասն ամգությալով ուղոցն աղաչեսցուկ ես պրգիչը մեր Քրիստոս, զիսնոս ամդար դարսն դասեսց է, եր ես մեզ կեց ուսեր շնորի բողորդության յուրով, ամենակալ տեր աստվածներ, կեցո է բողորդյան, կեցո է բողորդյան, Ասավոր յան պայցարոցով ծուրպս կոաճակով միան դասում, զիտու ես տեր և առալիչ ամենեցում, դատավոր կենտանյած եմ մերելոց, և կեզ վայլ է պարկ իշխանություն և պատի, այժում և միշտ է վարության որպես երկինը սիրեքրի, ասաց մեր հանապածով, նուր մեզ այսով, և թող մեզ պարտիսներ, որպես և մեր կողորդներոց պարտականած, և հիմտանեց մեզ իպործություն, այդ պրկյած մեզ իչարել, զիկոր արկայություն և Thank you.
Մահանալիքետո, եթե եղարի ոչին, տեսերան ընտարապես ու եկեղեցում։ Բաղ չում եց այդ եկեղեցում, ոնց որ երազերով ատես տեսելա, անդիք են ավայտում ուզերում մաշկը, ասել այդ ձերի եկեղեցում, ու տապսի ես 28 տարի հնդիկ մարդ ունեցի է, ինձ էլ ապես էլ ասում, չէ, մարդ իրոսում, ինքն էլ ապես էլ ուղի զիտ կարայան մեն երեցում։ Նրանից հետո, որ ինքը գերասունենի ուրիս տեսել այդ երեցում, ասում հիմա Այս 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 այս